Բարեկամներ, եւ քանի որ այսօր կրկեսի այդ հեքիաթային զարմանահրաշ աշխարհի միջազգային նորն է, մենք չենք կարող իհարկե մի քիչ ավելի անտարբեր լինել եւ պարզապես խոսքով դա ներկայացնել։ Դրա համար մենք ունենք եւս մեկ շատ հետաքրքիր մշակութային էջ, որ կոչվում է արտերկիր, եւ հենց արտերկրի միջոցով ուզում ենք ձեզ ներկայացնել աշխարհի կրկեսները եւ տեսնենք, թե ինչով են իրարից տարբերվում եւ ինչ հետաքրքիր առանձնատկություններ ունեն հենց իրենց բնորոշ։ Խնդրեմ, արտերկիր, դիտում ենք աշխարհի կրկեսները եւ դառնում։ Ութարյուր հանդիսատեսի համար փայտից կառուցված կրկեսի հիմքով 1939 թվականին կառուցվեց Երևանի կրկեսը, որը վերջնական վերակառուցվեց 1962 թվականին։ Շինության հեղինակն էր Վաղարշակ Բելուբեկյանը։ Հայկական կրկեսի կոլեկտիվը հիմնադրվել է 1956 թվականին Արզումանյանի ղեկավարությամբ։ Կոլեկտիվի նպատակն էր զարգացնել հայկական կրկեսի լավագույն ավանդույթները, ստեղծել ժամանակակից հանդիսատեսի գեղագիտական պահանջմունքները բավարարող ազգային դիմագիծ ունեցող ներկայացումներ։ Դիմելով անցյալի ժառանգությանը, կոլեկտիվի առաջատար դերասանները ստեղծել են ազգային բնորոշ գույներով, տարազներով եւ արտահայտչամիջոցներով ժանրային բազմազանությամբ հարուստ ներկայացումներ։ 1963 թվականին, երբ արդեն կոլեկտիվում էին Լեոնիդ Ենգիբարյանը, Ստեփան Իսահակյանը, այն ստանում է վաստակավոր կոլեկտիվ կոչումը։ Առանձնապես նշանակալից էին էկվիլիբրիստ Արզումանյանի, մոտոատրակցիոնիստ Հայկազունու, ժոնգլյոր Շիրայի, ակրոբատ Մագդասյանի, օթայի մարմնամարզուհի Ավանեսովայի եւ այլոց համարները։ Թեմատիկ ներկայացումներ են ստեղծել վարժեցնող Ստեփան Իսահակյանը, օթային մարմնամարզիկներ Հակոբյանները եւ իհարկե իրուրույն ավանդն է ներդրել մեծատաղան ծաղրացու Լեոնիդ Ենգիբարյանը, որի հուշարձանը կրկեսի շենքի առջև կանգնեցվել է 1995 թվականին։ Վերակառուցման նպատակով եւ տարածաշրջանում լավագույն կրկեսը դառնալու հեռանկարով պայթեցվել է 2011 թվականին, սակայն մինչեւ օրը սապակեպատ դրսից ակնահաճո շինությունը ներսից լուռ է, չկա հանդիսատես, չկան ծափահարություններ։ Մինչ մերը վերակառուցման փուլում է, անդրադառնանք աշխարհի ամենահայտնի կրկեսներին։ Չինական կրկես։ Սա աշխարհի լավագույն ակրոբատիկ կրկեսն է։ Մինչ այժմ ոչ ոք չի կարողացել գերազանցել չինացի ակրոբատներին, մարմնամարզիկներին եւ ժոնգլերներին։ Կրկեսի ապագա կատարողները ապրում են հատուկ գիշերօթիկ դպրոցներում եւ մարզվում են շաբաթական 5 օր՝ վաղ առավոտից մինչեւ ուշ երեկո։ Ներկայումս դրա անդամները սկսում են մարզումները առավոտյան 6-ից մինչեւ երեկոյան 10-ը, պահպանելով մասնագիտացված ռեժիմ եւ շատ խիստ դիետա։ Հետաքրքիրն այն է, որ կրկեսի ոչ մի անդամ 25 տարեկանից բարձր չէ։ Ամենահայտնի չինական կրկեսներից մեկը ոսկե առյուծն է, որում ընկերության ողնաշարը ներկայացում է Շաոլինի վանքի վանականների մարտարվեստի եւ ակրոբատիկայի հմտություններով։ Կանադական ցիրկ է Դե Սոլեյլ, սովորական իմաստով կրկես չէ, այնտեղ կենթանիներ չես տեսնի։ Սա ֆանտաստիկ շոու է, թատրոնի, կրկեսային արվեստի եւ փողոցային երաժիշտների ներկայացումների մասին։ Այն հիմնադրվել է 1984 թվականին Գի Լաբերտեի եւ Ժիլեմ Սենտ-Կուրայի կողմից Մոնրեալում։ Ցիրկե դե Սոլեյլում աշխատում են ավելի քան 4000 արվեստագետներ եւ 887 տարբեր հաղորդումներ ցուցադրվում են միաժամանակ 5 մայրցամաքներում։ Կրկեսի հետ համագործակցել են կոմպոզիտոր Ռենե Դյուպերեն, ռեժիսոր Ռոբեր Լեպաժը, մոդելագործ Տիերի Մյուգելերը։ Երկար տարիներ կրկեսի բեմադրող ռեժիսորն է Պավել Բրյունը, պարուսույցը Դեբրա Լին Բրաունը։ Ցիրկուս Բեգլիո, աշխարհի ամենահին աշխատող կրկեսը գտնվում է Փարիզում։ Այն բացվել է դեռևս 1852 թվականին կայսր Նապոլեոն III-ի ներկայությամբ։ Հենց սկզբից մինչ օրս կրկեսի շենքն օգտագործում է բացառապես կրկեսային ներկայացումների, սիմֆոնիկ նվագախմբերի ելույթների եւ փոփ աստղերի համերգների համար։ Մինչև 19-րդ դարի կեսերը կրկեսի շենքերը կառուցվել են թատրոնների օրինակներով։ Բուգլիոնը հեղաշրջում կատարեց կրկեսային ճարտարապետության մեջ։ Այն 42 մետր տրամագծով 20 անկյուն է եւ նրա մետաղյա գմբեթը կանգնած է առանց մեկ հենարանի։ Աննա Ավետյան, Բարև Երկիր։